קרוב לצבצי סשחרום אמנק נוני מפי וקרי התן בו מנקפום נקנר נמנוי נסקפי מסנדרך גנגנו פייק הרצין אמן אינש נפייק אימא פייק ירח הנר עמוסין ירי הרגה פייק פאפה פייק פאפה פייק פאפה דנור תסקה פייק פאפה פייק אנטניק פייק פאפה נמיש דבר ומשת פייק מכנה Наша сильва це є в уні, а ну, фейк, папа. Фейк, папа. Բարև, պապա ջան, բարև, քերի ջան։ Քյարո, ես էլ երեխա ունեմ։ Աշկիս, ես որ գնացել եմ Տյումեն խոպան, սրան ընդեից եմ ետ գցել։ Քյակուտացյան այդ տղեն ես։ Հայ վրեժձյան, նույն հումորով վրեժձյան ես մնացել, հա։ Ես է կուզեի, հա, քոպես հումորով լնեի, քոպես հումորով հեր լնեի, ոչ թե իմ նման, որ ստորաբար թողեցի երեխուս, կնգաս, գնացի, երեք նստել եմ, մտածում եմ, բաբ, Օնիկը, վրեժի փեսեն, Օնոն, ատենց տղա, հա, դրա համար հիմա վերադարձել եմ, եկել եմ հետ, դարձեմ եկել։ I'm Maim Onik. Ես կասի Maim Onik. Թող լինի դենց։ Ես ուզում էիր կարմի երկու քաղցր խոսք ասեր, մտածում էիր քեզ դենց շատ արագ կներենք, մեր աղջիկը հանդեպ գործած ողբերգական դեպքեր են։ Գարուն Չագուճին բեր, ուզում եմ սրա ծնգներն օրտոպեդ անեմ։ Ոնի Չագուճը սա է ծաղիկներով գցել։ Գաշպաս սերս հանեմ։ Օնո ջանա, այստեղ ի՞նչ ես անում։ Ախպեր, եկել եմ կնգած հետ վերամիավորվեմ։ Դու չասի Լիանան ինչ ասի այդ անել։ Ոնց Լիանան դեկա։ Հա, տունը ներսը։ Այո, դարի բարձրանք վերև։ Չէ, ախպեր, վերև երկու հոգի կան, ինձի ծեծում են։ Ով վրեժն ու Ահարոնը, նրանք աշար հայվանները նարի մի բան կտան կուտեն, ձենները կկտրեն խելոքանը։ Չէ, ախպեր, դու գնա, ես ուզում եմ մնամ մյա ծխեմ։ Դու ծխում ես։ Հա, ես ուրեմ սկսե, կարո՞ս ինք արետ լնի։ Չէ, ես չեմ ծխում։ Մակարակ։ Դե որ չեմ ծխում, բնականաբար կարակել չունեմ։ Ճիշտ ես ուզում, ախպեր, ապրիս, շնորհակալ եմ։ Բարջան։ Ավելի վստահ։ Վահե, ասում եմ վստահ, ոչ թե փորճավարի։ Մի քիչ պակասացրու։ Ոչ կտովեղ։ Ու նայ, Վահե, քեզ նենց պայ, իպրես սաղ քորն այսկականից, մենք է քո ստրուկներն ենք։ Ես չեմ կարա ինձ նենց պայ, ոնց որ ես սաղ իմնը, ավել լավա թարգենք։ Վահե ջան, ես հասկանում եմ, որ դու քյալո ես, բայց ոչ ինչ, ես քեզ նորից կբացատրեմ։ Քյալոն դու ես, նենց մի արել չի նկարվել։ Թե չէ իմ համար ես նկարվում։ Վահե,
Եթե դու ուզում ես գրավես Էլենի ուշադրությունը, ունեմ պետք է անես նենց, ոնց որ ես եմ քեզ ասում։ Աղջիկները սիրում են ինքնավստահ ու հարուստ տղաներին։ Հիմա մենք կգնանք պատվալ, այն թանկ կոնյակների հետ կնկարվես ու այդ ամեն ինչը կդնեմ քո էջում։ Ինքը կտեսնի ու կմտածի, որ դու ունևոր ես։ Ու քո շանսերը կմեծանան։ Հիմա հասկացա՞ր։ Թանկ կոնյակները, հա՞։ Նորից եմ կրկնում։ Մարդը իր սխալը հասկացել է ու հիմա հետ է եկել, որ իր երեխուն հերություն անի կնոջներ ամուսնություն։ Յանի դի ինչ մի մեծ բան անում որ ով էլ լիներ յատեղը կուզեներ մի հատ ամուսնություն աներ Թերեզին։ Հրա չես աղջիկա։ Լավ։ Ոնց հասկացա, դուք այդքան էլ կողմ չեք, որ երեխան հայր ունենա, իսկ ձեր աղջիկը ապրի լիարժեք ընտանիքում։ Այդ դեպքում ես ստիպված եմ այս ամենի մասին, ձեր արժեքային համակարգի մասին խոսել Ռոմանի հետ։ Դու Ռոման ես։ Ո՞վ է։ Իր հերթին այդ ամենը կփոխանցի եվրոպացիներին։ Դե ոչ մարդիկ պատավմամբ չսխալվեն ու գրանտը միամից ձեզ տան։ Ախր Լյանյա ջան, դու սխալ հասկացար։ Մենք ուզում ենք, որ իրանք վերամիավորվեն։ Պրոստո հոնոյին կոնտրոլնի մի հատ տպինք, որ էլ չբաժանվի։ Վրեժ, այդ ձեր միջնադարյան մեթոդներին վերջ տվեք։ Այս տղուս ես տպել եք, որ վախեցել փախել է։ Այս վարկյանից սկսած, ես այս միության երաշխավորն եմ և խոստանում եմ, որ իմ իշխանության օրոք նույնը ուղղակի կրկնվել չի կարող։ Այնչ, եկեք ես անգամ էլ առանց տպելու անենք, կարող է իրոք օգնի։ Դեմի այդ բարձրագույն տեխնոլոգիաներ IT ոլորտ, IBM, SMM, QR code, Habibi, լավ ազդեցություն ունի ասում։ Կարունա, ինչ։ Բայց ասում եք հեռախոսում եմ նորմալ նկարեմ քեզ։ Իա, երեխեք ջան։ Մի ռոպե, մի ռոպե, ուր եք գնում։ Ինչի վախեցաք, ես ձեզ չեմ ուտելու կամ սպանելու։ Տղերք ջան, նոր պատի հետևը պատահական լսեցի ձեր խոսակցությունը ու մտքովս անցավ ձեզ օգնեմ։ Չէ, լավա, պետք չի։ Մի ռոպե, Վահե ջան, ինչի պետք չի։ Դուք ինձ այդքան օգնել եք։ Հիմա էլ ես ձեզ օգնեմ։ Ես թողնում եմ։ Հիմա լսեք ինչ ենք անում։ Հիմա գնում ենք, մի հատ լավ տեղ նստում ենք, լավ սեղան ենք գցում, գնում ենք Վահեին լավ շորեր ենք առնում ու այդ ամեն ինչը նկարում ենք, գցում ենք քո էջը, Վահե ջան։ Բայց մի ռոպե, ես չի լինի։ Ոնց կլինի Վահեին նոր շորեր առնենք, ինչ չէ։ Բայց քեզ ինչի պիտի առնենք, Խճո ջան, այն աղջիկը Վահեին է հավանելու, հոգես չի հավանելու։ Բամո չի, Վահեին սենց ունևոր, իսկ իր աղբերը սենց շորերով, այդ իրան որպես լավ մարդ չի բնութագրի, իսկ աղջիկները սիրում են, որ իրանց ընտրելը նաև լավ մարդ լինի։ Լավ, լավ, համոզեցի, Խճո ջան, քեզ էլ կառնենք, դե հիմա թռեք մեքենայի մոտ բակում է ու գնանք։ Մի ռոպե, մի ռոպե, երկուսդ էլ հետևը նստեք։ Դիմացը անչափահասներին չի թույլատրվում։ Լիանա ջան, բնական հյութ թե հանքային ջուր։ Լիանա ջան, ես էլ քեզ առաջարկում եմ համ բնական հյութ, համ էլ հանքային ջուր։ Յանի արտադրենք նա։ Ապրես, որ մտածում ես առողջությանս մասին։ Թոմ կարող է ինձ էլ լցնես այդ հյութից։ Այո, քույրիկս, ընտրեմ։ Լիանա ջան, կարամ մի բան ասեմ։ Ասա։ Լիանա ջան, կարամ մի բան էլ ես ասեմ։ Ասեք։ Աներձակն ավրասքին է, նախև առաջ միատ վաֆլյատ ուր,
դնեմ լեզվից տակ սոված մերանք։ Երկրորդն էլ, եթե ուզում ես ես տան մեջ մի բան ասես, առաջինը ընձնից դիտուլ տվություն վերցնես։ Այս անգամ ամոնիստով ազատվում ես, բայց երկրորդ անգամ գիտես չէ դու ինչ կանեմ։ Գիտեմ, գիտեմ, Վրեժ ջան, բայց ես ուզում եմ խոսամ այս կյանքի ամենակարևոր ու կարևոր բանի մասին, ընտանիքի, որտեղ մեծերին հարգում են, կանանց մեծարում են, երեխաներին էլ փայփայում ու մեծացնում են։ Մի խոսքով, քեզ բարի վերադարձ, Հենո ջան։ Գիտեմ, հիշում եմ։ Ուղղակի ասի, Սմետաֆրայա էլի։ Մետաֆրա։ Ասել է, թե տրանսֆորմացիա, վերադարձ ագունքներին։ Կյա։ Մետաֆորա։ Հենոյի պես էլի, միշտ թիմերը փոխում ամեն անգամ, վերջը վերադառնում է հարազատ ռոման։ Իմիջանոց ու լա ռոման է։ Անո ջան, Փեսա ջան, ուրախ ենք, որ հիշել ես հայրական պարտականությունները ու վերադարձել ես, բայց եթե քրոջս մատով կպլես, գլուխը ջարդել է։ Թող, իհարկե, ես ուրախ եմ, որ դու այդքան ուժեղ տղամարդ ես, բայց սրան հերիք է ճնշեք, այնքան է տպել խեղճը վախեցել փախել է։ Լենյա ջան, կարելի է մի բան էլ ես ասեմ։ Ասա։ Աներզակ նաբրած կենա, նախ եվ առաջ մի հատ կիվի տուր, դնեմ լեզվից տակ սոված մերանք։ Երկրորդն էլ է դինքն էր, անընդհատ Թերեզիկի Սահաբեգուն տպում էր։ Մենք էլ որոշեցինք հակահաբեկչական գործողություններ ձեռնարկել իր մարմնի ամբողջ երկանքով։ Մասնավորապես կանգատու պնտուժեց։ Հրեի հետ, ունիկալ երեխա էր, է, ձեզելով դպրոցից բերմ էի տուլ, պախտմ էր էլի դպրոց։ Ես դուք իչ տարորինակ ընտանիք եք։ Շատ, Լենյա ջան, գնացեք մարդու, գնիք երեխու տաղը փոխեք, բեկեր մի քիչ կավիշ կսեք, հազդրաժելի չլինի։ Շատ լավ կենացեր, օրգինալ, այդ է հիշում, այդես բաներն եմ մնում ես որ, մարդկությունը բերացել։ Հանգստացի, հա, Անո, կարասել ձևեր չթապես, լիանան ստեղ չի։ Սերիշ ջան, եսի պրոսը անում են, որ դերի մեջ մնամ, էլի թե չեմ մտնել դուրս գալը դժվարա, եսը բրետ պիտը չեմ։
Հեն տղեկ, ոնց է լավա ամեն ինչ։ Հո, Ռոման ջան, այս նկարներով Վահան էլեն ինչ է, Լիդուշիկի սիրտն էլ կգրավի։ Լիդուշիկն ո՞վ է։ Ոնց, չես ճանաչում։ Փոքրերի աշխարհ միշտ պայծառ, ձայնություն ու բար, օրը մեզ համար տոն է անդադար։ Լավ, լավ, պարզ է, այդ ձեր սերնդի կումիրներից է, հա երևի։ Նայ, Վահե ջան, նկարները շատ լավ են, ամեն ինչ լավ է, բայց մենակ նկարները հերիք չի, ինչ որ առարկայական բան է պետք։ Առարկայական? Այդ ո՞րն է։ Անգլոգ ես։ Քիմիա, ֆիզիկա, աշխարհագրություն, մաթեմատիկա։ Այսինքն մի րոպե։ Ռոման ջաջա, այդ դրանք ի՞նչ կապ ունեն Էլենի սիրտը գրավելու հետ։ Չէ, չէ, Խչո ջան, այդ առարկայի մասին չի խոսքը։ Այ օրինակ նայ։ Սա շատ հայտնի ֆրանսիական օծանելիք է։ Աշխարհի բոլոր աղջիկները երազում են ունենալ այս օծանելիքը։ Ես ի՞նչ արի։ Խչո ջան, դու դեռ շատ ուժուր ես տենց մեծ թվեր լսելու համար, բայց ոչինչ, կմեծանաս, կիմանաս։ Բայց հարցը արժեքը չի։ Հարցը գիտես որն է, որ Էլենը սա տեսնի, կմտածի, որ դու ոչ միայն շատ փող ունես, այլ նաև նուրբ ճաշակ։ Բայց էդ էլ մի կողմ, հիմա ես սա եթե տանեմ, տունը դնեմ, Լիաննան կտեսնի, կմտածի իր համար կվերցնի իրան։ Եթե դուք տանեք ձեր տուն, Ահարոնը կհայտնաբերի, կմտածի թանգանոց խմիչքը կխմի։ Սա պետք է պահել պադվալում, բայց քանի որ ես պադվալ չունեմ, սա կարանք օրինակ տանենք ձեր պադվալ, կլինի, չէ՞։ Բայց ոչ ոքի պետք է չասեք, որովհետև որ իմացամ կվերցնեմ, կլինի, չէ՞։ Ռոման ջաջա, ճիշտ ասած պապան չի թողում պադվալի դուռը բացենք, է։ Ինչի, ինչ որ գախնի բաներ կա պադվալում։ Դա չէ, հա, հանիս կվասեմ կդնենք։ Նենց կանենք ոչ ոք չի իմանա։ Շատ լավ է, ապրես Խչո ջան, դե եկեք շուտ գնանք տուն, սա դնենք պադվալը, որ ոչ ոք չգտնի, ժամանակը քիչ է, գնացինք։ Ուշկեն, առավոտ ինչ-որ պճացել էր, ասցի սարք եմ։ Ոկ, ոկ, ոկ։ Եթե պայուսակ այլ, ինչ ես վախ-վախ անում։ Վախ, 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 վախ։ Ես անում։ Մարդիկ, վաղաց է բարիշել են, թե ուզում ես խանգար ես։ Ոչ ուզում է թուշկեն սարքել, որ ոչ մեկ իրեն չխանգարի։ Հիմա իրենց ավելի շատ քո ռուչկա սարքելն է խանգարում։ Անցի առաջ։ Գնո։ Գնացինք պատվալ։ Չէ, էլը չեն գնաց, ես նոր պիտի գնանք։ Ես էլ եմ ասում, Վահե ջան, ամեն ուշ է, շուտ տանենք պատվալ, որ մեզ ոչ ոք չտեսնի։ Ես էս տանեմ ես գիրոսը տամ նարեին իրա, հունական սալատներով, թարմ հյութով։ Համը կտեսնեմ ամեն ինչ նորմալ է, ես էս նշան կտամ կգաք։ Վերնելով մի շարք հանգամանքներ, բնակարան եմ վարձել Երևանում մեր վերամիավորված ընտանիքի համար։ Ո՞նց է բնակարան։ Դերես դու տունով գնալու են միասին ապրել։ Հանգստացի Թոմ, նախ շատ նորմալ է, որ ամուսնացած մարդիկ իրար հետ են ապրում։ Երկրորդ, դուք այստեղ արդեն շատ եք,
ձեր համար մի տեսակ նեղվածք է։ Ու երրորդ, այդ Սոնոյա ինչ է, դուք դրա շատ եք հալածում։ Ու դա էլ պատճառներից մեկն է, որ այդ մարդկանց ընտանիքը քայքայվում է։ Թող գնան, իրանք իրանց երեխու հետ իրանց համար ապրեն, իրանք իրանց խնդիրներն էլ լուծեն էլի։ Թող գոնե երեխին մնա։ Չէ, ավելի լավ է երեխուն տանեն, հոր հետ ըլնի, թող Թերեզան մնա ստեղ։ Լյանյա ջան, կարելի է մի բան էլ ես ասեմ։ Աներզակն ապրած կինը, Վալես։ Ալենած, հանգստացքը։ Խոսքս ուղում եմ քեզ, Լյանյա ջան։ Այո, ապրես աղջիկս, շատ լավ առաջարկա։ Բա թող էթան իրանց ընտանիքում առանցին ապրեն, ամուսինը, կինը երեխեն, վերջ վերջու էդ համբալըն։ Կներես համբալի համար, Լյանյա ջան, մեր ընտանիքում Օնոյին մենք փակշական մեղ նուր պասմենք համբալ։ Իսկ խոսքով էդ համբալ, մեր խոսքով շնորհակալություն, Լյանյա ջան, ամեն ինչի համար։ Պատրաստ ենք։ Դե ի՞նչ, ուրեմն կարող ենք շարժվել, բայց մինչ շարժվելը, առաջարկում եմ ի պատիվ, ի նշան ձեր վերամիավորված ընտանիքի, համբուրվեք։ Դե որ ի՞նչ եք տեսնեն, հանգիստ լինեն, որ իրանց աղջկա կողքին է սենց սիրող տղամարդը։ Դե, ուրիշ բան չի մնում ասել, հրսի ասած, Գորկա, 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 Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյ, ֆեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ ֆեյ, ես անգեր է կանգնում, ֆեյք հարցին, ամեն ինչն է ֆեյք հիմա, ֆեյք երեխաներ ու ամուսին, և իհարկե ֆեյք պապա, ֆեյք պապա, ֆեյք պապա, դա նոր տեսակ է, ֆեյք պապա, ֆեյք ընտանիք, ֆեյք պապա, նա միշտ վարում է շատ ֆեյք մեքենա, ֆեյք պապա, դա նորակաց է, ֆեյք պապա, սուտ կյանք ուտում, ֆեյք պապա, նա շատ սիրում